Հազարին արույն նսունինգի սամանադրությունը հակավորին ական էր, որովետև հակասում էր Հայաստանի Հանրապետության հրճակագրին, այսօր հայտարարել է սարմանդրական դատարանի անդամ Կիմ Բալայանը, ըստ նրա հրճակագրով Հայաստանը խորհրդարանական հանրապետություն էր։ Եթե վերցնենք Հայաստանի Հանրապետության հրճակագրի երրորդ հոդվածը, այնտեղ հստակ ասվում է, որ Հայաստանի անունից հանդես գալու բացառիկ լիազորությունը պատկանում է Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդին։ Խորհրդարանական Հանրապետության էլեմենտեր նաև հրճակագրի 5-րդ հոդվածը, այնտեղ իր անվտանգությունն ապահովելու համար Հայաստանն ստեղծում է Գերագույն Խորհրդին ենթակա զինված ուժեր։ Խոսքը չի վերաբերում այն ժամանակ Գերագույն Խորհրդ էր կոչում, այժմ ԱԺ-ը։ Խորհրդարանը մնում է խորհրդարան։ Մինչդեռ 1995-ի սահմանադրությունը նախագահական կառավարման մասն էր, այդ ժամանակ Կիմ Բալայանը Գերագույն Խորհրդի իրավաբանական հանձնաժողովի նախագահն էր։ Այն ժամանակ էլ հայտարարեցի, որ նախագահի պոստը հիմնադրելու խնդիրը կլիներ օրինական, եթե հանրաքվեի մասին օրենք հրճակագրի մեջ համապատասխան փոփոխություններ կատարվի։ Փոփոխություն չարվեց, անօրինական էր նաև 2005-ի սահմանադրության փոփոխությունները, բայց Կիմ Բալայանը պաշտպանում էր երկու սահմանադրություններն էլ որպես սահմանադրական դատարանի անդամ։ Շատ պարզ, որտեղ այնուամենայնիվ փաստը նա է, որ կա սահմանադրություն։ Այսքանն ասելուց հետո Կիմ Բալայանը լրագրողներին խնդրում է քաղաքական հարցեր չտալ, խորհրդարանական կառավարման անցնելով ըստ նրա վերականգնվում է հրճակագրի իրացումը, սակայն ինչպես է, որ պետության գլուխը մնում է նախագահը։ Եթե իշխանության գլուխը լիներ ազգային ժողովի նախագահը, բնական է, որ բարձրագույն հրամանատարը նույնպես պետք է գլխավոր հրամանատարը, բարձրագույն գլխավոր հրամանատարը նույնպես պետք է լիներ ազգային ժողովի նախագահ։ Այս նախագծի ամենակարևոր դրույթը Բալայանը համարում է այն, որ օրենքներն ընդունվում են հանրաքվեների միջոցով, քանի որ այդպես ընդունված օրենքները կարող են փոփոխվել միայն հանրաքվեների միջոցով։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության համար պետք է սկզբունք լինի իր ուժերի ներածին չափով նպաստել ժողովրդավարական սահմանադրության ընդունման։